Բարև ձեզ սիրելի ARM կոմեդիստներ, եթերում մենք ենք վերջին անգամ 2020 թվականին։ Շատ բաներ կարելի է ասել այս տարվա մասին, բայց հեռուստատեսային էթիկան եւ կանոնները, ինչպես նաեւ մեր ներքին խորը կուլտուրան թույլ չեն տալիս։ Բայց դա մեր չի, ուրեմն ես ինչ տարի էր, նման տարիս կյանքում չեմ տեսել, դու ես տարի մաշե ինչն եմ ասել։ Միակ մաղթանքը, որ ունենք այս տարվա համար, որ այն ուղղակի լինի ստեղից։ Հարմար տեղավորվեք էկրանի առաջ, վերցրեք բաստուրմեն, որ մենք գիտենք, որ մեկը առել եք, չնայած այս տարի չեք նշում նոր տարին, բայց մեկը կուբամետրով բնազդաբար առել եք մի երկու ամսվա բաստուրմա։ Չմոռանանք նաև տարվա վերջին լայքը, շեյրը, սաբսկրայբը ու միացեք մեր Telegram ալիքին, որ տոնական օրերին կարոտ առնեք։ Are you kidding me? Yep. Դուք մի այսպեսի բան ասիք, մենք պատասխանատու ենք, բայց մեղավոր չենք։ Ես այսպես չեմ ասել, ես ասել եմ, ես թիվ 1 պատասխանատուն եմ, բայց թիվ 1 մեղավորն եմ։ Հարցականով ա եղել դեպքը։ Относительная форма։ Բավականը մեր է դակով։ Ու էլի մոր քֆուր պատգամավորի բեղերից։ Եվ այսպես մոտենում են նոր տարին, մենք փորձում ենք հասկանալ ինչ փոփոխություններ բերեց այս 20 թվականը։ Չասիրեց հայություն այդ 2020-ը։ Բարեբախտաբար այն հեսա վերջապես ռադա լինում։ Որպեսզի հասկանանք, թե ինչքան շատ է մեզ փոխել 2020 թվականը, կարելի է պարզապես նայել ինչ է ասում եվրոինտեգրման եւ եվրամերձության բաստիոն կուսակցությունը մինչեւ 20 թվականը եւ հետո։ Մինչև 2020 թվականը։ Բնականաբար ես խորը եվրոպական ինտեգրացիայի կողմնակից եմ։ Ես դեմ եմ ԵՏ-ի կամ մաքսային միության ինտեգրացիան process-ներին, բայց դեմ եմ այն պատճառով, որ ես համաձայն չեմ։ Այո, մինչև 2020 թվականը դեպի Եվրոպա Հայաստան տանող կուսակցությունը դեմ էր Ռուսաստանի հետ ինտեգրմանը, որովհետև այն դեպի Եվրոպա տանող կուսակցություն էր։ Իսկ 2020-ի ավարտին ունենք այսպիսի պատկեր։ Սկսել անհապաղ բանակցություններ Սյունիքի մարզում ռուսական ռազմաբազա տեղակայելու հարցով։ Այսինքն Հայաստանը Դեպի կունենա երկու ռազմաբազա։ Օրինակ, հիմա ունենք 102-րդ ռազմաբազան, հիմա թող լինի 103-րդ ռազմաբազան էլ նաև Սյունիքում։ Մի փոքր իրականության հետ առերեսվելուց հետո պարզվեց ինչ՝ մի հիանալի ռուսամետ անձնավորություն։ Չենք մոռանում, որ նոր տարին է մոտենում եւ չնայած դժվար ժամանակների բոլորս փորձում ենք լավ ու բարի մտքերով տրամադրվել ապագայի հանդեպ։ Բայց Փաշինյանը տվեց հարցազրույց։ Այո, դեպքը տեղի ունեցել Պետրոս Ղազարյանի ներկայությամբ, բայց ոչ մեկ մեղավոր չի։ Այո, հարցազրույցի արդյունքում եւս մեկ անգամ պարզվեց, որ մեղավոր լինելը դա դեռ մեղավորություն ունենալը չէ։ Դուք մի այսպեսի բան ասիք, մենք պատասխանատու ենք, բայց մեղավոր չենք։ Ես այսպես չեմ ասել, ես ասել եմ, ես թիվ 1 պատասխանատուն եմ, բայց թիվ 1 մեղավորն եմ։ Հարցականով ա եղել դեպքը։ Относительная форма։ Մարդիկ միամիտ են եղել, ուղղակի չեն ֆիքսել Այո, մարդիկ։ բայց ոնց որ Պետրոսն էլ տենց չի կարողանում ֆիքսել։ Բա ով է։ Ես չեմ ասում, ես մեղավոր չեմ, ես ասում եմ, ես թիվ 1 մեղավորը չեմ։ Թիվ 2, լավ, գոնե 3։ Okay, Լավ, եկեք թվաբանության մեջ չխորտակվենք, էլի։ Ինչքան հասկանում եմ, մեղավոր պատասխանատու փիլիսոփայական թեզը դեռ երկար է վառ մնալու ու քննարկվելու։ Մի քանի կարևոր կետ Փաշինյանը բացատրեց ինչ է տեղի ունենում Սյունիքում եւ ինչու են սահմանային որոշ տարածքներ տրվում թշնամուն։ Դուք չեք կարողանում այսօր ապահովել Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։ Մենք Ադրբեջանին ինչ որ անհասկանալի սովետական քարտեզներով, GPS-ով, չգիտեմ ինչով զիջում ենք Հայաստանի Հանրապետության տարածքները։ Այդպիսի բան չկա։ Եթե դուք չեք կարողանում, ինչպես եք դուք կազմակերպելու ընտրություններ։ Կներեք, այդպիսի բան չկա եւ այդպիսի բան չի եղել։ Okay, դե էս հարցնել սենց փակենք։ Բասի, հա, մտածես բացատրություն չկա, հա։ Բացատրություն իհարկե կա։ Ուբաթլուի եւ Զանգելանի շրջանների 90 եւ ավելի տոկոսը ցավոք սրտի եղել է արդեն Ադրբեջանի վերահսկողության ներքո, եղել է բանավոր ըմբռնում այդ համատեքստում, որ այդտեղ մենք պետք է
սահմանային կետերի, ոչ թե սահմանի, այլ որոշակի կետերի ճշգրտում իրականացնենք։ Այ հիմա ամեն ինչ հասկանալի է, ամեն ինչ ընկավ իր տեղը։ Մի փոքր անհանգստացում է եկել, որ բանավոր ըմբռնման վրա է սահմանների հետ կապված ինչ-որ հարցություն, որտեղ բանավոր ըմբռնում բլին։ Տենց մեկ էլ Գորբաչովը բանավոր ըմբռնում ուներ, որ ՆԱՏՕ-ն դեպի արևելք չի շարժվի։ Իրան ասի սենց բանավոր Գորբաչով ջան, քեզ ըմբռնում ենք հիմա։ Զգացիք Մարոկյանի նման ոնց է ինտեգրվում Ռուսաստան մանրից, բլին ընենց մցրել։ Լավ, կարող է էլի բանավոր ըմբռնումներ լինեն, Չէ, այս մեկի մասին նոյեմբերի 9-ին հստակ ասեց, չէ՞ որ ստորագրում ենք այս երակողմ համաձայնությունը ու մի քանի բանավոր ըմբռնում կա, որ ժողովուրդ ջան, հետո մի քանի ամսից կասենք։ Իսկ գուցե բանավոր ըմբռնումների ողջ ցանկը ասեք կամ շեյր անեք միտեղ։ Չէ, սա անակնկալներով ավելի հետաքրքիր է, թող ընթացքում։ Սենց ավելի բան։ Լավ, այդ ընթացքում նախագահը եւս մեկ անգամ հիշեցրեց, որ կառավարությունը պետք է հրաժարական տա։ Այո, բայց հայտարարությունը անելու համար այս դեպքում մի քիչ հեռուն գնաց հեռուն Գյումրի եւ կառավարությունից ամենից հեռու ասեց հետեւյալը. Կառավարությունը հրաժարական է տալիս, որտեղ շատ դժվար է շարունակել, եթե դու պարտվել ես։ Անոնց եթե կառավարությունը ընդհանրապես մեղքել չունենար, մեկը այդ էջը դու պիտի փագես, ասես նորից եմ սկսում, որպեսզի հույս տաս նույն։ Գյումրիում մտնոլորտը տրամադրում է հրաժարական պահանջելուն։ Բայց մի անգամ էլ Երևանում է պահանջը։ Հա, բայց դրանից հետո հանդիպեց վարչապետը ու արդեն ոնց որ ջրվեց թեթև այդ պահանջելը։ Բայց ժողովրդի մի զանգված էլ ասում է, չէ, Նիկոլը պետք է մնա, բլին։ Դե էդ էլ է պետք է հաշվի առնել, այո։ Քաղաքացիական հասարակության մի զգալի հատված շարունակում է աջակցել վարչախմբին, բայց մեկ այլ մաս հակադարձեց քաղաքասարակությանը։ Հրաշքին մսախած սարքեց։ Ինքը չարեց, չես ընկել հետևից գնում, ապեք։ Ում է դե։ Այս միտինգանը։ Դա ում է դեվից է տանցավ հողերը տվեց։ Ինքը չի տվել։ Փաշինյանն ու Սերժը որդևին է տվել։ Հմի նոր գալիս է հմի տալի։ Ինքն է ստորագրել զինդան, չի ստորագրել, որ ձեր նմաներն էթան հետևներից շատ իրարամերժ վիճակ է։ Այո, այդ իրարամերժությանը անդրադարձավ նաև Փաշինյանը։ Շատ հաճախ իրար բացառող են։ Մի կողմից ասում են, ինչի համաձայնվեցիք հողերը հանձնել, մյուս կողմից ասում են ինչու ավելի շուտ չհամաձայնվեցիք հողերը հանձնել։ Չէ, տենց չեն ասում, մի փոքր սավաղում է իրականությունը, ասում են, որ պետք էր ամեն ինչ անել, որ հողերը չտայիք, բայց եթե գենշտաբի պետը պատերազմի 4-րդ օրը ասում է, որ վատով է վերջանալու պատերազմը, պետք էր վնասը նվազեցնել, всё այդ են ասում։ Հիմա այն փողոցի տատին քեզ որ տենա, ավելով գլխի տատալու հասկանում ես, չէ՞ դու։ Ոչ, ես տատի լուտանքներին կպատասխանեմ սիրով, սես կգրկեմ տատին, կասեմ հպար տատի ջան, մեռնեմ ջիգարներից։ Էս տատին ես տենց ասելու։ Հա։ Այս սովածությունները չընկնեն ավտոյի հետևից, ֆուզիկավարի գնան, ես այդքան եմ խնդրում, որ տեղ հասնի իմ խոսակցությունը։ Ну, կարող է շատ պինդ չգրկեմ, կառաջարկեմ միասին քյաբաբ գզենք։ Իսկ այդ դասքում ազգային ժողովում Հովիկ Աղազարյանը Ոնց որ չավարտեցիր նախադասությունը, հա։ Չէ, դա ամբողջն է։ Ազգային ժողովում Հովիկ Աղազարյան, դες նոր էջ եմ ուզում մտածել, կարող ասես մի քանի վարքյան Հովիկ Աղազարյան։ Չկա մի կազմակերպություն, որ շահագրգռված լինի, որ քաղաքացին չհիվանդանա։ Կարամ տասնյակ կազմակերպությունների անուններ տամ, որոնք բոլորն են ուզում, որ քաղաքացիները հիվանդանան։ Անկերես լավ խոսք ուներ։ Մի քանի վարքյան Հովիկ Աղազարյան։ Ելիշ լավ խոսք ունի այդ ընկերդ։ Մենակ էր, այդ խոսքները ասում ու գնում էր մարաթոն վազելու։ Երկու հատ էլ քուրուներ, երկուսն էլ խելար, բայց տաղանդ։ Իսկ այդ դասքում Հովիկ Աղազարյանը ազգային ժողովում մի քանի վարքյան Եկեք այդ համակարգը ստեղծենք։ Պարտադիր առողջապահական համակարգը ստեղծենք, որ այդ պարտադիր առողջապահական համակարգում աշխատող սուբյեկտները շահագրգռված լինեն, չուզենան որ քաղաքացին հիվանդանա, կանխելքել են ժամանակին։ Եվ այն մարդն էլ, ով որ ծխում է այդ ժամանակ, իրան ասեն, մենք քեզ թանկ ենք ապահովագրում, որովհետև դու ռիսկային ես։
Այս sense մարդիկ են մեզ պետք իշխանության մեջ, որ ծխելու դեմ պայքարեն։ Բայց ռեժիմի ներկայացուցիչը հալածեց Աղազարյանին, ով ամենախախանդ բան էր գտել ընդհանրապես ծխելու թեման արծարծելու, էլի։ Հալածեց այնպես, որ պարզվեց ինչ, նախկիներն են մեղավոր։ Հա, բայելով։ Եղել է դեպք, երբ որ այլ հանձնաժողովի նախագահը, չլինելով բժիշկ, Հրանուշ Հակոբյանը, ներկայացնեմ անվանական, ներկայացրել է ծխախոտի օրենքը, հասկանալով վտանգավորությունը եւ օրենքը ընդունվել է։ Հրանուշ Հակոբյանը մի ամբողջ ազգ նստացրել է սիգարետի վրա։ Լավ չնչեց մի քիչ։ Էդ են օրենքն է, որ 5-րդ դասարանից ամեն երեխա պարտադիր պետքա ծխի այդ օրենքն է։ Արի ծխենք ծրագիրն էր, որ ի վերջո փոխվեց արի տոն, այո։ Ու առաջին պաբիրոսը անձամբ Հրանուշ Հակոբյանն էր sense կպցնում երեխեքին։ Լավ, եկեք ցրմենք էլի մի քիչ, ինչ թեթև լուր կա այս դժնդակ օրերին։ Գյուրբանգլին ձեն չի անել, քանի օրա Վրաստանի անիմաս ճգնաժամը արդեն առաջվանի նման չի ուրախացնում։ Հիմալայներում ձյուն է եկել։ Հիմա Ամբողջ գիշերվա ընթացքում Հիմալայների վրա թափված առատ ձյունը ուրախություն է պատճառել զբոսաշրջիկներին, բայց մտահոգություններ ստեղծել տեղական իշխանությունների համար։ Մի շարք ճանապարհներ փակվել էին, այսօր առավոտից սկսվել են դրանց ջնից մաքրելու աշխատանքները։ Ով կմտածեր, որ Հիմալայներում կարար ձմեռը ձյուն գար։ Հիմա այն էլ։ Զորացություն ենք հայտնում Հիմալայներին եւ Հիմալայահայությանը, երկուսին էլ Աշոտը ու Գայանեն։ Այսքանով ամփոփում ենք այս մասը եւ կոչ անում մնալ սիրով, բարեսրտությամբ, թե չէ վատ կլինի։ Լավ մնացեք էլի, հոյս հայև։ Եվ այսպես 3 տեղի ունեցան պատգամավոր ցուցարարներ բախումներ։ Արմքոմեդին խստորեն դատապարտում է ու դատապարտելու է բոլոր տեսակի բախումները։ Ու շատ ցավալի է, որ բախումը տեղի ունեցավ ամենազուսպ, ամենաչափված, ձևած պատգամավոր Սիսակ Գաբրելյանի հետ։ Այո, Սիսակը թեև քվեարկել է իր կառավարության մի շարք շատ վիճահարույց օրինագծերի օգտին, բայց պատկանում էր իմ քայլականների ամենահազվագյուտ տեսակին, այն որ մարդկանց ներվերին չէր ազդում։ Ո՞վ է ժողովուրդ, զարոթաց։ Աուրագը, դեմա բանկա տալու էլ չեն տալու։ Այդ գնում է պարկեվա վճարը ստանալու։ Պարկեվա վճարը դեպից։ Այս տարի նոր տարվա պիտի տեսնեմ։ Մեծ պարկեվա վճարը ստանալու։ Օրինակ, ես ամոթ ունենա։ Այն ինչ սկսվում էր որպես մեղմ շուլուխներ պարգևավճարների ու նոր տարվա բդի մասին, պարզվեց այետի այդ մի կաթիլ մեղրներ։ Այո, ցուցարարները փակել էին ճանապարհը, իսկ Վարակ Սիսերյանը Սիսակ Գաբրիելյանը Գաբրիելյանը մոռացել էր, որ ՀՀ-ում Արա դիմելաձևը դեռ քրեականացված չէ։ Արդյունքում այդ օրենսդրական բացը վերաճեց բոլորայի։ Արան դու ես, Պատգամավորը դիմեց թուրքական ները քաշեք եզրույթին, որը նախկինում մեկ էլ ով էր կիրառում պատգամավորներից։ Մսյո Արաքել Լշմայս Մովսիսյանը մարդ ում անունը երբեք չի պատկերացնում, որ կարտասանեմ Սիսակի հետ համատեքստելու համար։ Ինչպես կարելի էր սենց արագ մոռանալ դասականի ոսկե խոսքերը, Ընչիր քրվում, թու եկոս սովորական տղու, դու կուլտուրական մարդ, լեսո շմայսը քրվենք ջայնը, բա դուր ես քրվում արա։ Ես շմայսը քրվենք ջայնան, բա դուր ես քրվում, Սիսակ ջան։ Բայց գործի անցան բռունցքները վրա տվեցին ձվերով տղաները։ Ձվերով։ Ու հավկիթային ձվերով։ Ու ազգային ժողովի մերձակա տարածքում հնչեց մոր քֆուրը։ Իհարկե այստեղ կուզենայինք ասել, որ առաջին անգամ ՀՀ պատգամավորը հանրայնորեն հնչեցրեց մոր քֆուր, բայց դա այդպես չի։ Այո, այդ տիպի քֆուր տալը երկրի օրենսդիրում դարել է սեմուշկի պես բան, որ կպնում ես, էլ չես կարողանում փոխվել։ Լավ չի ճոգում, ուրա ոստիկանությունը, որ ամեն ցույցինս 15 ավտոբուսով միշտ ժամանում է։ Դե Սիսակ Գաբրելյանի ցուցարարներից բաժանելը հասարակ ոստիկանի գործ չէր, գործի անցավ մի ամբողջ հատուկ պատրաստված բաշտ։
Դե լավ էլ է սաղ նրանից հա որ ախր չենք լսում մեր մեծերի խոսքերը ու հետո սենց ալնում Սեյրան Սարյանը սա էլ էր կանխատեսել ամեն իրավիճակի համար մի թևավոր խոսք մի աֆորիզմ ունի Սեյրան Սարյանը Ասում եք որ բռնությունը լավ չի իրոք լավ բան չի բռնությունը իրոք հայ մտի չծեցի չքրֆի Այ մոռանում ենք մեծերի ժառանգությունը Սիսակ Գաբրիելյանը առանձին հարցազրույցում նշեց, որ մինչև այս տեսանյութը իրեն էլի կոպիտ վիրավորել են ցուցարարները, տեսանյութում դա չի երևում, բայց այն կա։ Բայց ինչ է, ոչ մի դեպքում չի կարելի դիմել բռնության, ոչ Սիսակի, ոչ Արադ Միրզոյանի դեպքում, ոչ Էդմոն Մարուկյանի վրա ԱԺ-ում հարձակվելու դեպքում, այն որ Փաշինյանի խավորներով էր ու Արտակ Մանուկյանը հետևից Ալենն էլ ասա։ Ալենը, բոլոր դեպքերում անթույլատրելի է։ Անգամ Անդրանիկ Քոչարյանի հանդեպ Ինչ է ասենց առանձին շեշտում։ Հանդե որ անթույլատրելիության խորությունը ցույց տամ էլի։ Ու էլի մորքը ֆուր падգամավորի բեղերից շուրթերից։ Իրա դեպքում բեղերից։ Էլ չասեմ որ կրկին ու կրկին մոռացել ենք մեր դասականների խոսքը։ Ամեն ինչ հաշվի առել գեներալը։ Ամ չափալախի պատասխանը գիտեմ, ամեր տալու։ Հիմա դու քֆուր տալը գիտես, պատասխանը չափալախը գուտում ես, պատասխան տալը չգիտես։ Իսկ падգամավոր Հայկ Սարգսյանի հանդեպ բռնությունը ոչ բռնի էր, վերբալ։ Ոչ բռնություն, փոքր-ինչ նոնսենս է կարծես Նարեկ, ոնց որ ասես նիհարացնող հաց կամ ճաշակով կլկլոց կամ արդյունավետ ԱԺ падգամավոր։ Ոչ այս դեպքում։ Բռնեք շիշը բռնեք։ Արա դες պիպերը հանում են, էլի ինչ ասեց հիմա։ Դա ինքը առաջարկեց քաղաքացուն այդ շիշը բռնել, մտցնել մի վայր, Սկզբից բայց բռնել շիշը։ բռնել ու մտցնել մի վայր, որը մեծ հաշվով նախատեսված չի շիշ մտցնելու համար։ Ընդհանրապես որ խորանոց ոչ մի բան մտցնելու համար նախատեսված չի։ Դու եւի մենակ բացառությամբ կլիզմայի։ Հա Սիրգի դու դասախոս մարդ, ինչ ես հավասարվում ԱԺ падգամավորի մակարդակին։ պիպ կդնենք։ Հələ մոտար ինչ ասի։ Հել ասա հիմա ասա։ Ասա ինչ ես ասում։ Արա դու ես այդտեղ։ Հանգար չշփոթես։ Ո՞նց ես խոսում, արա է։ Հանգար չշփոթես։ Հələ կամած իմացում ես ո՞նց ես խոսում։ Ադե լավ էլի, նախ ինչի շիշ բռնող, հա, մեկը լինի հարցնի։ Դե երբ հեղափոխության ժամանակ վարչապետը ելույթ էր ունենում։ Հա հասկացանք, բայց չի կարելի, Եվ չէ։ ծարավ էր։ Հայկ Սարգսյանին հասցրեցին այն վիճակի, որ նույնիսկ ԱԺ ամբիոնից ելույթ ունեցավ։ Վաու, լուրջ։ Պատկերացրու, շատ կարևոր զգուշացում արեց, որը մեր մեջ ասած, ես լրիվ համաձայն եմ։ Are you kidding me? Կներեք թեմայից շեղվելու համար ես այս ամբիոնից ուզում եմ դիմել մեր ուժային կառույցի ղեկավարներին, ոստիկանության պետին եւ ԱԱԾ տնօրենին, որպեսզի շատ արագ վերականգնեն Երևան քաղաքում հասարակական կարգը, այսօր առավոտյան մի շարք սադրիչներ, ունենալով անձնական շահեր, փակել են ազգային ժողովի մուտքերը եւ սադրանքներ են գործել։ Որ ճիշտ ասում, այո, այլևս ոչ մի սադրանք։ Ասեմ ավելին, ոչ մի սադրանք ԱԺ դարպասներից ներս։ Այդտեղ են սադրանք արել։ Իմանալով որքան նուրբ պահ է այս շշի մոմենտը, ինչ որ մի հանճար հենց այդ ամբիոնին բերել շիշ էր դրել։ Լավ է։ Ինչ վերաբերվում է որ մեր գործընկերներից ասում են դավաճան այդ մենք ուղղակի չենք ուզում տեղից արձագանքենք ու դա բան է տալիս, հա տենց ուժ է տալիս տեղից այս ամբիոնից խոսալու պիտակումներ տալու դավաճանները նրանքին ովքեր 20-30 տարի երկիրը թալանել են մեծ երկաթ բետոնից պարիսպներով տներ են սարքել Այո, այդ դղյակներն է պետք խլել այդ պետական պաշտոնյաներից, որ Յոպե հենց իր հայրը 96-ին սոցիալի կենսաթոշակային վարչության պետը չէր։ Հա ինչ 90-ականների ամենամաքուր աշխատող կառույցը ողջ պետական համակարգում։ Յոպե, բայց իրանք դղյակ չունեն։ Իրանք չունեն դղյակ։ Ընդհանրապես ոչ մի կապ չեմ տեսնում դրա հետ։ Լավ, դեռ մեզ մնում է միայն բարձրաճրել այս ամենը, այս բռնությունը, այս հայհոյանքները մի քանի վայրկյան Հովիկ Աղազարյանով։ Իմ ամենասիրված էջը Դանիել Յուանիսյանի եւ Արմեն Սարգսյանի էջերից հետո։ Մի քանի վայրկյան Հովիկ Աղազարյան։
Ցավոք ես մեկը վիդեո չի, հարցազրույց է, բայց չեն կարող շատ լավն է մի խոսքով։ Վարչապետն ասում է, որ Սյունիքից ոչ մի մետր թշնամուն չի տրվում, բայց Սյունիքի համայնքապետերն ասում են, որ թշնամուն դիրքեր ու բնակավայրեր են թողել։ Վարչապետն այդպիսի բան չի ասել։ Վարչապետը մի քանի օր առաջ այդպիսի բան է ասել։ Ասել է ոչ մի միլիմետր, չի ասել ոչ մի մետր։ Ախ, ոչ մի միլիմետր, մեզ ուղղակի թվացել էր մետր չի տալու, բայց միլիմետր։ Դատակ փուչ խոսակցություններ են նարեկ, ոչ մի միլիմետր չի տալու։ Իսկ ադրբեջանցիները միլիմետրերի վրա չեն կենտրոնում։ Երեք օրինակ այսպիսի ցուցանակ տեղադրվեց Որոտանի մոտ։ Շիրելի հայրենակիցներ, Որոտանում այժմ տեղադրվում է Դաբրո Պաժալովեց Ադրբեջան զնակը։ Խնդրում եմ սաղդ նայեք։ Ձեր առաջնորդի հետ միասին եկեք ողջունեք։ Հա դե բայց մենոնց պատասխանն էլ շուշացավ։ Արժանի։ Իմը պատասխաներ էլի։ Ժողովուրդ ջան, էս է չարաբաստիկ զնակն է, աստե կարա մենակ Որոտանինը լինի։ Ու որ սենց ինչ-որ դառը նոտայով չավարտենք տարվա վերջին արմքոմեդին գոնե մի դրական լուր է ուզվում ու այդ լուրը կա ու Սերգեյ այդ լավ լուրը հաղորդելու պատիվը քեզ եմ տալիս։ Շնորհակալություն Նարեկ ջան, շատ առատաձեռն ես։ Այդ համել նոր տարվա նվեր է տա։ Շատ կձիպ ես։ Ինչև է տարվա վերջին լավ լուրը։ Ասեք վերջը դուք մանդատը դնում եք, թե չեք դնում։ Հարգելի Տիկին Բադալյան, ես մի երկու շաբաթ է ձեզանից փորձում եմ մի հարցի պատասխան ստանալ, չենք ստանում։ Կարող եք հարգանք ունենալ, կանգնել պատասխանել, չէ՞։ Մանդատը չեմ դրել։ Սանը վերեր, այս նայ սովորի, այն նվերը սենց ալում։ Սաղ ազգին, ոչ թե մրական, մնացեք մեզ հետ, մնացեք մանդատով ու նաև 2021-ին կհանդիպենք։ Սիրեք իրար։ Դեժ բարգամներ այսքանն էր 2020 թվականի վերջին Armcomedy-ին։ Եվ վերջին անգամ այս տարի ասում ենք գիտեք օրվա վիդեո բոցը։ Ոնց եք ուզում ընտրություն։ Պարոն Մարուկյան, գնացեք այդ հարցերը նստեք վարչապետի դեմքին հարցրեք։ Բայց մի բան փաստենք, էլի, այս տարին գիտականորեն անհերքելի ապացուցեց, որ մաղթանքները ու կենացները չեն աշխատում, հորինած բան է։ Քանի անգամ ես խմել բան առողջության կենաց, չգիտեմ, խաղաղության կենաց, փող ունենալու կենաց ու ինչ։ Այսինքն ուզում ես ասել, եթե կառավարության մեջ կան շատ համադաներ, դա չի օգնելու հաղթահարել աղքատությունը։ Չէ, աղքատությունը օգնելու է, որովհետև աղքատությունը քո մեջ է։ Դա կենացի բան չի, քո մեջ է։ Բոլորին նայի մեջ, թե մենակին նայի մեջ։ Այդ պետք է ստուգել։ Start a spread. Fancy gloves though. Where's all of my kid, the baby? So there's never a tracer at my boot, but I've been on a sidewalk one Saturday morning, don't you know? Lies